Պետական սահմանի պահպանությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության գործունեության հիմնական ուղղություններից է։ 2020 թվականի դեկտեմբերից Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ստորաբաժանումներից փոլային տարբերակով պահպանության են ընդունել հայ-ադրբեջանական պայմանական սահմանի ողորոշ հատվածներ։ Նոր զェվավորված տեղամասի պահպանությունն առավել արդյունավետ կազմակերպելու եւ իրականացնելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հատկացված միջոցներով շատ կարճ ժամանակահատվածում կառուցվեն ժամանակակից պահանջներին համապատասխան սահմանապահ ուղեկալներ։ Ազգային անվտանգության ծառայության տնորեն գեներալ-մայոր Արմեն Աբազյանն աիցելել է Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի Էնջոկատ եւ մասնակցել սահմանապահ Ջոկատի նորակառույց 5 ուղեկալների եւ դրանցից սպայական կացարանների շահագործման հանձնելու ծառան արարողությանը։ Միջոցառմանը ներկա էին նաեւ Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության տնորենի տեղակալ գեներալ-մայոր Արամ Հակոբյանը, տնորենի տեղակալ գեներալ-մայոր Սամվել Հայրապետյանը եւ պաշտոնատար Այլան Զինկը։ Հանդիսավոր արարողությունը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության օրներքի հնչյուններով։ Ազգային անվտանգության ծառայության տնորեն Արմեն Աբազյանն իր ողջունի խոսքում նշեց, որ տարածաշրջանային գործընթացները ցույց են տալիս, որ փաստացի ավելացել է պետական սահմանի զգացվածությունը։ Եթե դրան ավելացնենք նաև սահմանային անվտանգության ռիսկերի եւ սբառնալիքների տարածաշրջանում տարածված գրեթե ողջ սպեկտրը՝ նարկոթրաֆիկից ոչ թե ահաբեկիչների տեղափոխում, անօրինական միգրացիայից ոչ թե մաքսանենգություն, ապա սահմանապահ զորքերի վերազինումն ու արդիականացումը ժամանակի հրամայական է։ Սյունիկ, ճակատեն, եղվարդ, կաղնուտ, Դավիթագ սահմանապահ ուղեկալներն ամբողջությամբ ապահովված են ժամանակակից տեխնիկայով, սպառազինությամբ եւ այլ անդրաժեշտ պարագաներով։ Սահմանապահ զորքերի ստորաբաժանումները շարունակաբար համալրվում են տարբեր նշանակության տեխնիկական միջոցներով, կահավորվել է 18 սահմանապահ կետ, կառուցվել են խրամատներ, գրակակետեր եւ ցանցարքերով սարքավորված դիտման կետեր։ Սահմանապահ զորքերի Էնջոկատի պետը ազգային անվտանգության ծառայության տնորենին զեկուցեց Ջոկատի պահպանվող տեղամասում տիրող արկա օպերատիվ իրավիճակը։ Ներկայացրեց նորակառույց ու ռեկալների հագեցվածությունը, ժամանակագիտ սպառազինությամբ, գապի եւ սահմանապահանության տեխնիկական միջոցներով ու այլ ռագաներով։ Ազգային անվտանգության ծառայության տնորենը շրջայից կատարեց նորակառույց 5 ուղեկալներում ճանոթացավ զինցարայողների կենցաղային եւ ճարայողական պայմաններին, սպառազինության եւ նյութատեխնիկական միջոցներին, ինչպես նաեւ կարեւորեց հակահրդեհային անվտանգության կանոնների պահպանումը։ Այսի ընթացքում Արմեն Աբազյանը ճանոթացավ նաեւ նորակառույց ուղեկալների սպայական կացարանների կենցաղային պայմաններին, որոնք ամբողջությամբ համապատասխանում են ժամանակակից չափորոշիչներին։ Հագեցած են ուղեկալներում սպաների ընտանիքների բնակության համար անհրաժեշտ գ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը եղավ նաև սահմանապահ կետերիից մեկում ցանոթացավ սահմանապահ զինծառայողների ծառայության պայմաններին եւ առանձնահատկություններին։ Այսի ավարտին Ազգային անվտանգության ծառայության տնօրենը համապատասխան հանձնարարականներ տվեց սահմանապահ զորքերի հրամանատարությանը։